Ողջույն, սիրելի հայրենակիցներ, տեսակապով այժմ ես հարցազրույցի եմ հրավիրել թուրքագետ Հայաստանի ժողովրդական շարժման համակարգող Վազգեն Պետրոսյանն է իմ հյուրը, շնորհակալ եմ պարոն Պետրոսյան հարցազրույցի համար, այս օրերին բոլորը շատ խառնված են եւ շնորհակալ եմ, որ դուք ժամանակ գտաք հարցազրույց տալու համար։ Պարոն Պետրոսյան, Մինչ այս պահը ես հետևում եմ ընդհանուր լրատվությանը, հետընտրական այս փուլում քննարկման հիմնական թեման հետևյալն է. պետք է ընդդիմությունը վերցնի մանդատները, թե չպետք է վերցնի, պետք է գնա խորհրդարան, թե պետք է գնա խորհրդարան եւ վայր դնի մանդատները հրաժարվի Նիկոլ Փաշինյանի մոտ ընդդիմություն աշխատելուց։ Այսպիսի կոշտ նաեւ գնահատականներ կան, կարծիքները խիստ տարբեր են։ Մինչ այս հարցին անդրադառնալը ես նախ կխնդրեմ ձեզ գնահատեք, թե մենք հունիսի 7-ին ինչ ընտրություններ ունեցանք։ Հետևյալ տեսանկյունից, տեսեք, եթե հաշվի առնենք, որ Նիկոլ Փաշինյանը ամբողջ քարոզարշավի ընթացքում ահաբեկեց ժողովրդին, հիշում եք, ասում էր, եթե ես չընտրվեմ, պատերազմ կլինի, եւ նաեւ սպառնալիքներ էր տեղում ընդդիմադիրների հասցեին։ Մենք տեսանք ձերբակալություններ, գաղտնալսումներ, մինչև վերջի պահը, նաեւ ընտրության օրը եւ այսօր եւս շարունակվում է ընդդիմադիր ուժերի անդամների կալանավորումները, բերման են ենթարկում, ձերբակալում են, սպառնում են, անգամ այսօր քիչ առաջ պարզվեց, որ զորակոչի է կանչվել այն լրագրողը News AM կայքի, որը այս ընթացքում բավական ակտիվ հարցումներ է արել եւ բացահայտել է ՔՊ-ի դեմքը։ Ահա այսպիսի շղթա է եւ ես այս բոլորը հաշվի առնելով նաեւ նախընտրական քարոզարշավի ընթացքում Նիկոլ Փաշինյանի հնչեցած սպառնալիքները նստեցնելու եմ ԿԳՊ, բանտ ենք նստեցնելու բոլորին եւ այլն, հա այս ամեն ինչը հաշվի առնելով եւ այս ամբողջ խախտումները, ես կխնդրեի ձեր գնահատականը, մենք ինչպիսի ընտրություններ ունեցանք հունիսի 7-ին։ Խնդրեմ, պարոն Պետրոսյան, լսում ենք ձեզ։ Նախ եւ առաջ արեք մի քանի բան հստակեցնենք։ Այս ընտրությունները Նիկոլի համար եւ ՔՊ-ի եւ ամբողջ արևմուտքի համար ճակատագրական ընտրություններ էին եւ իրենք այս ընտրությունները հաղթելու համար դիմելու էին եւ դեռևս դիմելու են ամեն ինչի, ցանկացած խախտման կամ ամեն ինչի իրենք ունակ են, քանի որ սա կապված է իրենց ճակատագրի եւ իրենց հետագա կյանքի հետ։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է իրենց համար, որ ամեն կերպ Նիկոլը հաղթի եւ դրա համար Նիկոլը սկսեց իր ընտրարշավը դեռ տարվա սկզբից, գնալով տարբեր մարզեր եւ խոսելով եւ իր քարոզարշավը սկսելով եւ նույն ժամանակ իշխանությունները ճնշում էին բոլոր ընդդիմադիր ուժերին կամ այն քաղաքական գործիչներին, ովքեր որ ունեին հնարավորություն որևիցե մի գործողություն անեին եւ իրենց դրեցին ճնշումների տակ։ Սա անկեղծ ասած ինչ են ասում, անակնկալ չէր։ Երբ որ մարդու ճակատագիրը, մարդու կյանքը կախված է ինչ որ մի պարանից, այդ մարդը այդ պարանից կարճելու է եւ չի խորշի ամեն ինչ անելու, որպեսզի այդ պարանը մի պինդ պահի։ Դեռևս մոտ 2 տարի առաջ, 2024 թվականին այսօր սոցիալական ցանցերը հիշեցրեցին, որ ձեզ հետ ունեցել ենք նույն այսօրը մի հարցազրույց եւ անդրադարձել էինք իրավիճակին ու նաեւ ընդդիմության խնդիրներին։ Եվ այն ժամանակ ասել է, որ եթե ընդդիմությունը մինչև 2026 թվականի ընտրությունները Նիկոլին գահընկեսչանի եւ իրեն չհեռացնի, Նիկոլը կոպիտ խախտումներով ամեն ինչ անելու է, որպեսզի նորից վերընտրվի։ Եվ այդ վերընտրության մեջ արևմուտքը ամբողջ ուժով իրեն թիկունք է կանգնելու։ Վերջիվերջո, երբ որ Նիկոլը իշխանության գլխին չլինի, այդ ժամանակ պարզ կդառնա, որ ամբողջ Արցախի հանձնումը, Հայաստանի հանձնումը, 2020 թվականի պատերազմի մեջ պարտությունը, դրանից առաջ Հայաստանի հույսիս-հարավ ծրագիրը, որ շուրջ 3 տարի սառեցվեց եւ մնացած շատ այլ խնդիրներ, տնտեսական, քաղաքական, հոգեբանական եւ այլ հարցեր, դրանք բոլորը ջրի երես են հելնելու եւ երևալու, որ այդ ամեն ինչի հետեւ կանգնած եղել արևմուտքը իր ամբողջ թափով, իր բոլոր դեսպանատներով, որը որ Հայաստանում են եղել եւ աշխատել են։ Այդ իսկ պատճառով
Արևմուտքը ամեն ինչ պիտի աներ, որպեսզի Նիկոլը վերընտրվի, եւ ինքը արեց դա։ Եվ տեսնում ենք միջև անգամ Միացյալ Նահանգների նախագահը միջամտեց, ասեց, որ եթե Նիկոլը չլինի, չգիտեմ ինչ չի լինի եւ այլը եւ այլը։ Ֆրանսիայի նախագահ ամբողջ Եվրամիությունը մարդ չմնաց, մինչև անգամ Էրդողանն էր մնում գար ասել, որ գիտեք ինչա ժողովուրդ ջան, եթե Նիկոլը չընտրվի, ես հայ-թուրքական սահմանը չեմ բացելու, չնայած էլի նորից չի բացելու։ Բայց Նիկոլը իրենց համար, այսպես ասած, կարդինալ քարտ է, որը որ իրենք պիտի վերցնեն եւ պահեն փայփայեն իրեն։ Եվ մենք դա տեսանք ամբողջ ընտրությունների ընթացքում։ Ես առիթ ունեցել եմ, որ մեր ընդդիմադիր դաշտի բավականին հայտնի մարդկանց հետ խոսել սրանից մոտ 4-5 ամիս առաջ։ Եվ իրենց զգուշացնել, որ Նիկոլը ամեն ինչ անելու է, որպեսզի վերընտրվի, եւ այսօրվանից դուք պետք է պատրաստ լինեք հետընտրական շրջանի։ Դրանից հետո դուք պետք է հիմա արդեն հաշվարկեք, արդյոք վերցնում եք մանդատները, թե չեք վերցնում։ Եթե վերցնում եք մանդատները եւ գնում եք խորհրդարան, ինչպիսի խորհրդարանի մեջ եք լինելու, ինչ եք անելու այնտեղ։ Քանի որ նույն խոսակցությունը ես ունեցել էի դեռևս 2021 թվականին այսօրվա խորհրդարանական ընդդիմադիր ղեկավարության հետ եւ ասել էի, որ պատերազմից հետո ձեր ներկայությունը խորհրդարանում միայն ու միայն լեգիտիմացնելու է Նիկոլի բոլոր խնդիրները։ Եթե Նիկոլը դավաճանեց պատերազմի ժամանակ հայ զինվորին, հայ ժողովրդին եւ Արցախը այս վիճակի հանեց թուլացած եւ նվաղ վիճակում, ինքը հանձնելու է։ Եվ Արցախի հանձնման խնդիրը արդեն շատ պարզ էր նոյեմբերի 9-ի այդ ստորագրած թուղթի վրա։ Եվ շատ պարզ երևում էր, որ հայկական բանակը եւ Արցախը այնտեղ զինաթափվելու է։ Եվ Նիկոլը այդ ամեն ինչի մեջ ունենալու է մեծ դերակատարում։ Եվ այն ժամանակ միջև անգամ մեր որոշ գեներալների հետ խոսակցություն ունեցան։ Եվ ասացի, որ եթե Նիկոլը հանձնի Արցախը, ինչ պիտի անի ռուսական զորքը, կամ ինչ պիտի անի հայկական զորքը, ոչինչ չեք կարող անել։ Եվ եթե Երևանում հարցերը ջլուծեք եւ սպասեք տեսնեք թե ինչ է լինելու, ոչ մի բան չի լինելու, մենք կորցնելու ենք այդ ամենը։ Եվ նույնն էլ հիմա է։ Ամիսներ առաջ, երբ որ ընդդիմադիր դաշտի ներկայացուցիչներին ասում են, որ դուք պետք է հիմա պատրաստ լինեք եւ ունենաք ձեր ծրագրը, ճիշտ այսօրվա համար էր։ Պետք է չափից ավել միամիտ եւ նաիվ լինել, որ մտածել Նիկոլը հեշտ ու հանգիստ իշխանությունը հանձնելու, չի հանձնելու։ Նիկոլը շատ լավ գիտակցում է, որ այսօր, եթե Հայաստանում ինքը պարտվի, աշխարհի ոչ մի պետություն իրեն չի ընդունելու։ Ոչ մի պետություն։ Բոլոր պետությունները ռացիոնալ են մտածում։ Իրենք Անդամ շատ լավ Թուրքիան։ հասկանում են։ Անդամ Թուրքիան չի ընդունի։ Անգամ Ադրբեջանը չի ընդունի, քան որ Ադրբեջանը ուզի թե չուզի այս տարածաշրջանում սահմանակիցը լինելու Հայաստանի հետ, նույնն էլ Թուրքիան։ Իրենք ինչ պիտի անեն։ Լավ, թող Մակրոնը մի 6-7 ամիս տան իր ծոցը քնցնի։ Դրանից հետո ինչ է անելու։ Մակրոնը էլ նախագահ չլինի, հաջորդ նախագահը որ կա, ինչ է անելու Նիկոլին, ասել է թող գնա։ Այդ իսկ պատճառով Նիկոլը պիտի կռիվ տա մինչև որ իր վերջի շունչը, որ մնա իշխանության գլխին։ Եվ դա էլ արեց, պարոն Պետրոսյան։ Եվ ինքը դեռ չի Ամբողջ արել, այդ սպասեք, մասին դեռ եք հիմնական կներեք, դեռ հիմնական խնդիրը մեր դիմացն է։ Նիկոլը գնալու է մարտի 1-ի։ Ինքը մարտի 1 է նորից կրկնելու։ Ինքը ուրիշ ճանապարհ չունի։ Ինքը ուրիշ Այսինքն դուք ճանապարհ չունի։ կարծում եք, որ հետընտրական զարգացումները կակտիվանան փողոցում, ընդհուպ Ես մինչև կարծում բախումներ։ եմ, որ ես կարծում եմ, եթե ընդդիմությունը չկարողանա միասնական որոշում կայացնի, միասնական, այսինքն այն ընդդիմադիր կուսակցությունները, որոնք որ գնալու են խորհրդարան, եթե չկարողանան միասնական որոշում կայացնեն, թե ինչ են անելու, մեր ժողովուրդը ավելի է հիասթափվելու։ Ամեն ինչը կախված է իրենցից, ամեն ինչը։ Այսօր Հայաստանի Հանրապետության ճակատագիրը, եկեղեցին, սահմանադրությունը, Արցախի հետագա խնդիրները, Սյունիքի հարցը ոչ թե Նիկոլից է կախված, այլ կախված է ընդդիմությունից։ Ընդդիմությունը միջև ինչքան է վճռական իր շահերը պաշտպանելու։ Անկեղծ ասած չգիտեմ։ Անկեղծ Մինչև այս ասած չգիտեմ, պահը քանի որ
Քանի որ ես չեմ տեսնում նրանց մոտ երկրորդ պլանը, երրորդ պլանը, չորրորդ պլանը։ Բայց նրանց միշտ Խոսքի ասել են, պարոն Պետրոսյան, կներեք, միշտ ասվել է, որ մենք ունենք A, B, հա, պլաններ, այսինքն մենք ինքներս հրաշալի հասկանում ենք, այ դուք ինչ ասացիք, որ Փաշինյանը, իրենք էլ ես բոլոր հարցազրույցներում ասել են, ամեն գնով այս մարդը գնալու է կեղծման ճանապարհով վերարտադրության համար։ Հետևաբար, ես օրինակ հիմա ասում եմ, ուժեղ Հայաստանից հնչել են նման հայտարարություններ, որ ունենք ճանապարհային քարտեզ եւ մենք շատ լավ գիտենք մեր հաջորդ քայլը որն է լինելու։ Նույնը ասել է Բարգավաճ Հայաստանը։ Վերջերս ես զրուցում էի Սուրենյանցի հետ, ասաց, որ ընդդուք մինչև պատրաստ ենք փողոցի, հա, եւ ինքը կանխատեսում էր օրինակ հայկական հեղափոխություն կարող է լինել՝ ի տարբերություն 2018-ի, երբ եղավ արտաքին ուժերի ազդեցությամբ, հա, Թավշյա հեղափոխություն, գունավոր հեղափոխություն, գիտեք, իր կանխատեսմամբ կրնի հիմա հայտարար հայկական հեղափոխություն, տեսեք, դիլայտացման դեմ, հայտար այսպես ասեմ։ Այո, խնդրեմ։ տեսեք, հայտարարությունների մակարդակում շատ էլի։ Նիկոլն էլ հայտարարում էր Արցախը Հայաստանը եւ վերջ։ Բայց գործնականում մենք այլ բան տեսանք։ Այսօր ընդդիմադիր դաշտը կարող է հայտարարություններ անել, բայց ես կարծում եմ, որ իրենք անակնկալի եկան իրավիճակից։ Իրենք վստահ էին, որ հայոց եկեղեցու վրա Նիկոլի ճնշումները, Ադրբեջանի վերջի ժամանակահատվածում անընդհատ պնդել է ադրբեջանցիների հետ վերադարձը Հայաստանը, Նիկոլի շատ կոպիտ սխալները, որը իրականության մեջ ջուր էր լցնում ընդդիմության ջրաղացին եւ ընդդիմությունը չկարողացավ այդ ամեն ինչից ճիշտ օգտվի եւ չկարողացավ քարոզարշավի մեջ ինքը լինի դաշտի թելադրողը եւ Նիկոլն էր անդադ թելադրում Նիկոլի բոլոր վարքագծերը ընտրարշավի ժամանակ սխալ գնահատական տալը բերեմ մեկ օրինակ որպեսզի ավելի པարզ լինի Նիկոլը որտեղ գնում էր հսկայական սեղաններ էին գցած լիքը ուտելիքով այնքան որ արդեն սեղանները ճռռում էին ջարդվում էին եւ խնդիր կար այդտեղ ընդդիմադիրները փոխարեն Նիկոլի այդ վարքագիծը ճիշտ գնահատեն եւ ճիշտ վերլուծեն, որ Նիկոլը դրանով ցույց է տալի ժողովրդին, որ ժողովուրդ ջան, ես ձեզանից մեկն եմ, ձեր հետ տարբերություն չունեմ։ Բայց եւ նույն ժամանակ Նիկոլը իր խոսույթների մեջ անընդհատ խոսում էր օլիգարխիայի մասին, օլիգարխիայի գահընկեց անելու, օլիգարխիայի ունեցվածքը բան, ինչ ասում, պետականացնելու եւ այլ խնդիրների մասին, ինքը փորձում էր այն հասարակ ժողովրդին, որը որ իրականության մեջ սոված է։ Հայաստանի 30% ժողովուրդը այսօր աղքատության մեջ է ապրում։ Ինքը փորձում էր այդ ժողովրդին ցույց տա, որ ես ձեզանից մեկն եմ։ Հիմա էլ կին չունեմ, իմ համար տունը ճաշ սարքող չկա, ես գալիս եմ ստեղ ձեզ հետ եմ ացուտում։ Այսինքն ինքը փորձում էր այդ խավի ենթագիտակցության վրա ազդել եւ փոխարեն դրա մասին մտածեն, թե ինչպես հակազդեն Անդիմությունը սկսեց տարբեր անվանումներ տալ, այ եկրամոլա, էսա, էնա, եւ դա ունեցավ հակառակ էֆեկտը հենց ընդդիմության համար։ Քանի որ նույն սոված մարդը ասում էր ախպեր ջան, արուստը կամ կուշտը ինչ գիտի ինչ է քաշում սովածը։ Այսինքն այստեղ իրենք շատ նուրբ քաղաքականություն վարեցին եւ հակառակ նրան, որ անդամները զգուշացրեցի, ընդդիմադիրներին, իրենք որևիցե ռեալ գործողություն չարեցին։ Եվ այդքան սխալները, որը որ Նիկոլը, իրենք այդ սխալները չսպորեցին եւ չկարողացան իրենք դառնան թելադրողը դաշտի, որը որ ունեին մեծ հնարավորությունը։ Իսկ ինչ է ընտրությունները։ Ընտրությունները հաղթում է այն կուսակցությունը, ով որ մինչև որ ընտրարշավը արդեն հաղթել է։ Արդեն ընդդիմությունը պիտի հաղթած լիներ մինչև որ ընտրարշավը սկսել է։ Հիմա ես այդքան ցանկություն չունեմ խոսեմ ընդդիմության սխալների մասին, Հա, հավանաբար խոսենք։ մենք որպես կազմակերպություն մոտ 2 կամ 3 ամիս հետո մեկ հատ խոշոր սեմինար կանենք, քննարկում կանենք եւ գրավիրենք բոլոր լրատվամիջոցներին եւ կանդրադառնանք թե ինչի համար Հայաստանում ընդդիմադիր դաշտը չի կարողանում կայանալ ընդհանրապես եւ ինչու Հայաստանում իշխանությունները չեն թողնում Հայաստանում որևիցե քաղաքական կուսակցություն կայացման գնա։
Սա կարևոր հարց է, որը մենք 35 տարի է անկախ Հայաստան ունենք, բայց մենք երբեք գնահատական չենք տվել մեր ընդդիմադիրներին։ Մենք ընդդիմությանը հիշում ենք ընտրություններից առաջ, ընտրություններից հետո էլ հայհոյում ենք։ Դրանից առաջ եւ դրանից հետո հսկայական աշխատանք կա։ Ու նաև Հիմա ասում գալով այս պետք է ընտրություններին, կներեք, պարոն կներեք, Պետրոսյան, ու կարծում եմ պետք է նաև գնահատական տալ հետևյալին, թե ինչպես է լինում, որ 30 տարիներից ավելի, հա, 35 տարվա անկախ պետություն ենք, բայց որևէ ընտրության ժամանակ մենք հնարավորություն չի ունեցել ընդդիմությունը իշխանափոխություն իրականացնել ընտրությունների միջոցով։ Այսինքն, այդ որ մենք գնում ենք ընտրության, մենք բոլորս է շատ լավ գիտենք, եւ ժողովուրդը, չի ասում են, իրանք արդեն որոշել են։ Մեկ է իրենք են լինելու, այս խոսույթը միշտ կա, չէ՞ մեր մեջ։ Այսինքն, երբ միանշանակ կա։ ընդդիմությունն է համոզված լինում, որ իշխանությունը իր ամբողջ ռեսուրսը օգտագործելու է եւ մնալու է, եւ ժողովուրդն է համոզված լինելու, որ միևնույն է իր ձայնից ոչինչ կախված չէ։ Այսա շատ վտանգավոր է եւ ստացվում է, որ այդ թափանիվը անընդհատ պտտվում է այդ սկավառակը, հա մենք միշտ նույն այդ process-ի մեջ ենք հայտնվում։ Այստեղ այստեղ շատ կարևոր խնդիր կա, որ Լևոն Տեր-Պետրոսյանը իր ժամանակահատվածում քանդեց Հայաստանում արդյունաբերություն։ Իրենք մեր արդյունաբերական ձեռնարկությունները իրենք ոչնչացրեցին։ Եվ այդ ոչնչացման մեջ շատ մեծ դերակատարություն ուներ Թելման Տեր-Պետրոսյանը եւ իր շրջապատը, որոնք որ Հայաստանի հսկայական գործարանները, որոնք աշխատող էին, կարելի էր դրանց բոլորը սառեցնել եւ որոշ ժամանակ հետո նորից աշխատացնել։ Իրենք այդ հսկայական գործարանները իրենք որպես մետալալոմ վաճառեցին Պարսկաստանին եւ Թուրքիային։ Այո։ Եվ իրենք դրանով ոչնչացրեցին Հայաստանում արդյունաբերությունը։ Իսկ եթե արդյունաբերություն չկա որևիցե երկրում, այդ երկրում կրթությունը, գիտությունը չի զարգանա։ Եվ դրա հետ մեկտեղ արհեստական այն սոցիալական ծանր վիճակը, որ ստեղծեցին Հայաստանում, որտեղ ուսուցիչը նայում էր աշակերտի ծնողների ձեռքերին եւ դասախոսը նայում էր ուսանողների ծնողների ձեռքերին, պարզ է, որ դրանից հետո որևիցե աշակերտ կամ որևիցե ուսանող չի հարգելու ոչ ուսուցիչին, ոչ էլ ուսանողին։ Եվ արդյունքում մենք ունենալու ենք Հայաստանում ընդհանուր մտածելակերպի կորուստ։ Եվ այս մտածելակերպի կորուստը պատասխանատվության կորուստ է, ժողովրդի մեջ խորացրեցին եւ բոլոր նախագահները ամեն մեկը իր ձևով, իր մեթոդաբանությամբ։ Եվ Համաձայն դրա եմ։ արդյունքում մենք հիմա ունենք մի հասարակություն, որոնք որ ցանկություն չունի պատասխանատվություն վերցնի։ Բացարձակապես այն խավը, որը այսօր գնում են Նիկոլին է ձայն տալիս, դա այն խավն է, որոնք որ բացարձակ ցանկություն չունեն պատասխանատվություն վերցնեն։ Բացարձակ ցանկություն չունեն։ Դուք նայեք այդ մարդկանց ընտանիքներին կամ իրենց վարած բիզնեսները կամ դրանց ընթացքը, որ ունեն։ Խոսքը հասարակ մակարդակի մասին է, ոչ թե օլիգարխիա։ Հասկանալի է։ Կտեսնեք, որ իրենք իրենց սովորական կյանքի մեջ էլ նաև ձախողված են։ Դուք ինչ եք կարծում։ Կարծում եք, որ Նիկոլը չէր հասկանում, թե այդ խորոված փարթին, որ արեց Հանրապետության հրապարակում, կամ թե չէ վերջի 2-3 օրվա ընթացքում այն գինու փառատոնը, որ արեց Սարյան փողոցում, դրանք բոլորը պատահական էին, ոչ։ Դրանք ոչ մեկը պատահականություն չէր։ Ամերիկյան, ֆրանսիական, անգլիական եւ իսրայելական վերլուծական կենտրոնները եւ հոգեբանները, սոցիոլոգները եւ մնացածը շատ մանրակրկիտ աշխատեցին այս ամեն ինչի վրա, որպեսզի եւս մեկ անգամ Նիկոլը ընտրվի։ Մгм. Իրենք էլ են շատ լավ հասկանում, որ երբ որ որևիցե մի պետություն դառնում է աշխարհաքաղաքական խաղաքարտ, այդ իշխանության կյանքը լինում է կարճատև։ Իսկ Նիկոլին հաջողվեց իր նախորդ ղեկավարների Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյանի տված թույլատրած սխալների եւ բաստողումների պատճառով ինքը կարողանա հասնի այն հասարակությանը, որը որ պատասխանատվության զգացողություն չունի։ Այդ մարդկանց համար բացարձակ տարբեր չի, որ երկրի նախագահը ով է։ Նիկոլն է,
Ալիևն է, թե Էրդողանը, թե որևիցե մի այլ պետության անձնավորություն, կարող է հնդիկ կլինի, կամ պակիստանցի լինի, կամ Աֆրիկայից ինչ-որ մեկը լինի։ Իրենք հասել են դրան։ Ուստի ընդդիմությունը, մանավանդ խորհրդարանական նախկին ընդդիմադիրները, որոնք որ կային, ունեին հսկայական աշխատանքի դաշտ, բայց իրենք ոչինչ չարեցին։ Եվ այստեղից էլ ժողովրդի մոտ առաջացավ այն տպավորությունը, որ ընդդիմադիրները գնում են խորհրդարան միայն նրա համար, որպեսզի ամսական իրենց փողը ստանան, պարգևավճարները ստանան եւ դառնան աթոռային դիվանագետներ։ Հա, Սա է խնդիրը։ համաձայնում, պարոն Պետրոսյանի դեպ ժողովրդի պահով որ ասացիք, ես այս միտքը չեմ կարող հիմա չասել, որտեվ երեկվանից այսպես այդ միտքը իմ մեջ է, մեկ այլ հասարակության մեջ կներվեր արդյոք մի ղեկավար երկրի, որը հողեր է հանձնել եւ շարունակում է հանձնել, ով ստորացնում է տվյալ ազգին, ով արժանապատվությունը նսեմացնում է իր բանակի, իր զինվորի, ով ազգային արժեքներին այսչափ թիրախավորված է, թիրախավորել է ազգային արժեքները, Ինչու եք ազգային փնտրում աշխարհի կառույցները, հանձին եկեղեցու։ Ես գիտեմ, կա աշխարհում մեկ այլ հասարակություն, որը կհանդուրժեր։ Ես հիմա քննադատում եմ նաև ին սա ժողովրդին, որտեղ ես սարսափած եմ, որ այդ մարդը պիտի ստանար օրենքով Նիկոլ Փաշինյանը առողջ, հայրենասեր, ազգային, հոգևոր արժեքներ ունեցող հասարակության մեջ 0 ձայն, բայց նա ստացել է մեծամասնություն, հա, անգամ կեղծիքներով, նա պետք է ստանար 0 ձայն, կնշանակի մենք բացի այն, որ պետք է խոսենք, թե ինչ ընդդիմություն ունենք, մենք շատ լուրջ խոսելու խորելու տեղ ունենք, թե ինչ հասարակություն ունենք, մենք ինչ ժողովուրդ ու տեսեք, ազգ ենք ձևավորել այս ընթացքում։ տեսեք, կարիք չունենք ինգնենք աշխարհով մեկ եւ փնտրենք նմանատիպ մեկին։ Մեր կողքը Սաակաշվիլի, մի քիչ այն կողմ Զելենսկի եւ լիքը կան։ Այնպես չի, որ նմանատիպ Նիկոլը բացառություն է կամ Հայաստանը աշխարհի միակ պետությունը, որը որ այս փուլերով անցնում է։ Խնդիրը հետևյալում է, որ Լևոն Տեր-Պետրոսյանին հաջողեց Հայաստանում ոչնչացնի էլիտա։ Այո։ Եվ եթե ժողովուրդը էլիտա չունի, նշանակում է, որ ժողովուրդը գլուխ չունի։ Իրենք Լևոն, Ռոբերտ, Սերժ, Նիկոլ բոլորն է ոչնչացրեցին կամ ավելի ճիշտ փորձեցին ոչնչացնել հայ ժողովրդի էլիտային։ Դուք մատ նայեք մեր պետական համալսարանի, պոլիտեխնիկին, մանկավարժական համալսարանը եւ բոլոր մեր բուհերը։ Ինչ արտադրանք են իրենք տվել այս տարիներին։ Միայն ու միայն գլոբալիստական մտածելակերպ ունեցող անձիկ։ Լավ, եթե դուք քարոզում եք գլոբալիզմը եւ ասում եք, որ ազգային լինելը կեղծ է, ազգային լինելը վատ է, ազգային որ լինես չես կարող տեղ գտնել աշխարհում։ Երեք էլ մեր հայտնի դերասաններից մեկը հանրային ռադիոյով խոսում էր եւ ասում էր, որ համամարտկային արժեքները, կներեք, ինչ համամարտկային արժեքների մասին ենք մենք խոսում։ Եվրոպայում գոյություն ունի համամարտկային արժեք։ Ոչ։ Եվրոպայում գոյություն ունի ժողովրդավարություն։ Ոչ։ Ժողովրդավարությունը եւ համամարտկային արժեքները ամբողջ արևմուտքը միշտ օգտագործել են այլ պետություններին կեղեքելու եւ ոչնչացնելու համար, իրենց թալանելու համար։ Իսկ հիմա քան որ ամբողջ աշխարհում գնում է, այսպես ասած, ապագաղութացումը, սկսած աֆրիկյան պետություններից, արևմուտքը արդեն էլ ռեսուրս չունի։ Եվրոպայի ռեսուրսը ինչ էր։ Եվրոպայի ռեսուրսն էր, որ հարավային Ամերիկան կամ Աֆրիկան կամ Ասիան թալանեին, տանեին եւ այդ փողերով իրենք ոտի վրա կանեին։ Հիմա որ չեն կարողանում թալանել, ինչ ռեսուրս ունեն, ոչինչ չունեն։ Դրա համար էլ ամբողջ աշխարհում հրահրում են պատերազմները։ Հիմա այսպիսի իրավիճակում գտնվում ենք նաեւ մենք։ Մենք չի պիտի մեղադրենք հասարակությանը, մենք պիտի մեղադրենք քաղաքական էլիտային, որը իրականության մեջ Լևոն Տեր-Պետրոսյանի գործուն մասնակցությամբ եւ իր ջանքերով Հայաստանում ընդհանրապես քաղաքականությունը դարձավ ոչնչություն։ Եվ Հայաստանում մենք ունենք դաշտ, քաղաքական դաշտ, որտեղ որ մարդիկ միայն գալիս են, իրենք ամսական աշխատավարձը ստանան ու գնան տուն։ Մեր Հայաստանի որ մի քաղաքական կուսակցությունը կամ որ մի քաղաքական վերլուծաբանն է խորքային վերլուծում կամ սոցիոլոգները
Բոլորը խորքային վերլուծություն անում են արևմուտքի համար, հանձնում են նրանց, իսկ մեր ժողովրդին տարբեր անվանումներ են կմցնում եւ սկսում են ժողովրդին վարկաբեկել։ Եթե մեր պետական համալսարանը, մեր ամբողջ բուհական համակարգը տալիս է գլոբալիստ, որոնց մոտ ոչ մի ազգային արժեք գոյություն չունի, դուք ինչ եք սպասում հասարակ ժողովրդից, ինչ եք սպասում պարզ գյուղացուց, որը որ իր ձեռքում ոչինչ չկա։ Այդ մարդը առավոտի ծիրիգուն տառապում է արևի տակ, անձրևի տակ, կարկուտի տակ, ձյան տակ, որ կարողանա իր ընտանիքը պահի։ Այդ մարդը ուրիշ ոչինչ չունի։ Իսկ Երևանի պետական համալսարան կամ մնացած համակարգերը ինչ են տալիս մեզ։ Բացարձակ դատարկություն։ Շատ կարևոր եք, շատ կարևոր հարց եք տալիս, գուցե մեկ օր առանձին թեմայով բուհական համակարգում կատարվողի մասին խոսենք, որտեղ օրինակ կոնկրետ բուհեր գիտեմ, որտեղ հակաեկեղեցական մեր առաքելական Սուրբ եկեղեցու դեմ քարոզ է գնում եւ Կներեք, անձամբ սերում այդ մեր պետական դասախոսներից մեկը։ համակարգը, մեր Այո, պետական համակարգը իր 35 տարվա աշխատանքների արդյունքում ունեցել է մեկ նպատակ՝ ազգային ամեն ինչը ոչնչացնել։ այո, Մենք տեսնում ենք այն մարդիկ, ովքեր որ ազգային մտածելակերպ ունեն կամ սերունդ են դաստիարակում, որը պատասխանատվություն զգա Հայաստանի հանդեպ, հայ ժողովրդի հանդեպ, այդ մարդկանց ժամանակ առ ժամանակ ոչնչացնում են։ Ամեն մեկին ինչ որ մի կերպ։ Եվ մնացած մարդիկ, ովքեր որ իրենց ձեռքը ուրիշ ոչ մի բան չունեն, լռում են, իրենք ուրիշ ձև չունեն, իրենք պետք է գլուխները կախ սկսեն աշխատել, ինչ որ մի բան արտադրեն, գրքեր գրեն կամ չգիտեմ, ելույթներ ունենան, բայց այդ ելույթները առայժմ հրապարակային չի լինում ընդհանրապես մեկ պատճառով, քանի որ դրանց լսող չկա։ Եվ այսպիսի իրավիճակում մենք ունենում ենք լուրջ խնդիր։ այո։ Սա է մեր հարցը։ Հիմա վերադառնանք Պարոն ընտրություններին Պետրոսյան, եւ ընդդիմության անելիքին։ եթե կարելի է, կներեք, մինչև ընդդիմության անելիքին անդրադառնալը, որը շատ կարևոր հատված է, նախ կխնդրեմ արտաքին գործոնի հետ կապված, հա, հպանցիկ որոշակի մտքեր ասացիք, բայց ես կխնդրեի այստեղ նաև որպես թուրքագետ, հա, մեկ-երկու դիտարկում։ Իդեպ ասեմ, որ համացանցը լցված է ադրբեջանցիների ոգևորիչ գրառումներով, ուղղակի հրճվանքի մեջ են, որ Նիկոլ Փաշինյանը վերարտադրվել է եւ մինչև այս ընտրություններն էլ իրենց բլոգերները տարբեր անձիկ քարոզում էին եւ նաեւ բաց տեքստով նաեւ Թուրքիայից մենք արտգործնախարարի մակարդակով լսեցինք աջակցության մասին։ Ես կխնդրեմ այս արտաքին գործոնին, մասնավորաբար երկու հարևան ոչ բարեկամ երկրների կողմից եւ նաեւ Թուրքիայի կողմից հնչեցրած, հա, այդ հայտարարությանը, որ կուզեմ ձեր դիտարկումը, հա, լսել, մենք այստեղ ինչի հետ գործ ունենք, ավելի բաց են այսպես խոսում, ադրբեջանցիները ավելի քան բաց, մինչև էդ էլ էին ասում, որ մենք գնում ենք մեր հայրենիք արևմտյան Ադրբեջան կոչված այդ խայտարակությունը, հա, ավելի ակտիվ են սկսել այս 2-3 օրը շրջանառել ձեր գնահատականը արտաքին գործոնի հետ կապված, խնդրեմ, հետ ընտրական այս Նախ եւ առաջ արեք մի քանի կարևոր բաներ հստակեցնենք։ Թուրքիան եւ Ադրբեջանը իրենց բոլոր ներթափանցման աշխատանքները Հայաստանի Հանրապետության եւ Արցախի տարածքում միշտ իրականացրել են արևմտյան դեսպանատների միջոցով, միշտ։ Քանի որ Արևմուտքը ունեցել է մեկ նպատակ՝ այս տարածաշրջանից դուրս մղել Ռուսաստանին, Իրանին եւ հիմա էլ Չինաստանին։ Եվ այդ գործիքակազմի մեջ իրենց հիմնական հենասյունը Թուրքիան է։ Թուրքիան, քանի որ ուներ հայ ժողովրդի հետ շատ դաժան եւ դառն պատմություն, որտեղ որ հայ ժողովրդին իրենք անգամներ ցեղասպանության են ենթարկել եւ արևմտյան Հայաստանը ամբողջությամբ արգրավել էին, եւ այսպիսի իրավիճակում հայ ժողովուրդը չէր կարող ներել Թուրքիային։ Արևմուտքի ջանքերի շնորհիվ, որտեղ շատ գործուն մասնակցություն ունեցան Հայաստանի պետական համակարգը եւ բուհական համակարգը, կամաց սկսեց փոխվել թշնամու կերպարը։ Թշնամի դարձավ Ռուսաստանը, իսկ Թուրքիան դարձավ բարեկամ։ Այսպիսի իրավիճակից հետո արդեն Թուրքիայի համար ավելի հեշտ է լինում հայ ժողովրդի դեմ ճանաչողական պատերազմ վարել։ Նախ եւ առաջ, որ ադրբեջանցիները իրենք ասում են 300,000 ադրբեջանցի հետ կվերադարձնենք Հայաստան,
այդպիսի ծրագիր այս օրվա եւ գալիք գոնե 10-15 տարվա համար ինքը միֆ է, ինքը իրականանալիք չի։ Իրենք Արցախը չեն կարողանում վերաբնակեցնել եւ այնտեղ գոնե մի 20-30 հազար մարդ անեն բնակեցնել, որտեղ որ իրենք այդքան զոհ տվեցին։ Ինչպես են իրենք ուզում 300,000 ադրբեջանցու համոզեն եւ բերեն Հայաստան։ Սա ավելի շատ ճանաչողական պատերազմի դրվագներից մեկն է, որի արդյունքում եւ դժբախտաբար այստեղ հայ քաղաքական ճակերտավոր վերլուծական վերլուծաբաններ այդ խայծը կերան եւ մտան այդ պատերազմի մեջ ոտաբոբիկ եւ իրենք օգնեցին Ադրբեջանին էլ, Թուրքիային էլ եւ մասնավորապես Արևմուտքին, որպեսի տարածեն այդ վախը հայ ժողովրդի մեջ, որ այ տեսեք ադրբեջանցիները գալիս են։ Եվ հիմա այն բոլոր բացահայտ իրենց խնջույքները եւ շնորհակալությունները եւ մնացած ամեն ինչը եւ իրենց ինչ են ասում, իրենց այս ամեն կապիկությունը, որ անում են, ընդամենը մեկ նպատակ ունի, որ ասեն հայ ժողովրդի քաղաքական ղեկավարությունը իդեմս Նիկոլ Փաշինյանի եւ իր ամբողջ զինված ուժերը շատ կներեք, կրթված մարդիկ են եւ դավաճաններ։ Այստեղ ինչ է մնալու հասարակ ժողովրդին, գաղթի Հայաստանից։ Այսինքն իրենք այդ ամեն ինչը ժողովրդի ենթագիտակցության վրա ազդում են, մանավանդ այն խավը, որը որ չի կարողանում խորքային վերլուծություն իրականացնել, նրանց վրա ազդելով իրենք քաջալերում են, որպեսի Հայաստանից հեռանան, եւ Նիկոլն էլ է դա անում։ Ժամանակին էլ Լևոն Տեր-Պետրոսյանն էր ասում, որ Հայաստանում մի 800,000 մարդ լինի եւ մեր պաշտպանությունը կլինի մեր անպաշտպանության մեջ։ Լևոնը գնաց, բայց Լևոնիզմը մնաց եւ շարունակեց իր կյանքը եւ Լևոնից հետո որևիցե մեկը չփորձեց այդ Լևոնիզմը ոչնչացնել եւ հիմա դարել է արդեն Նիկոլիզմ։ Ընդդիմության հիմնական խնդիրը այն է, եթե գնա խորհրդարան, իր հիմնական խնդիրը այն է, որ պետք է փորձի Նիկոլիզմը ոչնչացնել։ Բայց արդյոք դրա համար իրենք գործիքակազմ ստեղծել են, չեմ կարող ասել։ Խորհրդարան գնալով են նիկոլիզմը ոչնչացնում։ Դա մենք տեսանք անցած տարիներին, Գիտեք, բացառված է։ երբ որ դուք ուզում եք որևիցե մի գաղափարախոսություն ոչնչացնեք, որը գալիս է վերևից ներքև, այլ ոչ թե ներքևից վերև, դուք պարտավոր եք օգտագործեք բոլոր գործիքակազմերը, բոլորը։ Բայց այդ գործիքակազմերը, որպեսի ավելի շատ չհիասթափեցնի ժողովրդին, դուք պիտի ունենաք հստակ ծրագիր, որի մասին պիտի խոսեք պարզ եւ ժողովրդին բացատրեք ամեն ինչը։ Ոչ թե հայտարարությունների մակարդակում բավարարվեք եւ ասեք, որ գիտեք ինչա, մենք էս ենք անելու, ունենք պլան B, C եւ այլը։ Կամ դուրս են գալու փողոց։ Դուրս եք գալու փողոց ինչ անեք, ինչ պահանջեք։ Փողոց դուրս գալու համար դուք պետք է փողոց անեք միանգամից 50-ից 100,000 մարդ, որպեսզի կարողանաք Հայաստանում իշխանափոխություն անել։ Իսկ եթե իշխանափոխությունը կարճաժամկետ չեղավ, այսինքն տեղի չունեցավ 15 օրից մինչև որ 1 ամսվա ընթացքում, Նիկոլը ավելի է իր դիրքերը ամրապնդելու, քանի որ ժողովուրդը արագ փոփոխություն է ուզում պահանջում ընդդիմությունից։ Ընդդիմությունը ի վիճակի է, չեմ կարող ասել։ Անցած տարիների փորձը շատ բան է հուշում, էլի։ Անցյալ տարիների փորձի մասին արեք ես հիմա գնահատական չտամ, քանի որ իմ գնահատականը կլինի շատ դաժան, մանավանդ որ ես այդտեղ եղել եմ, այդ թողուբողը տեսել եմ եւ տեսել եմ, որ որոշ կուսակցություններ ինչպես ժողովրդի ցասումը, որը տեղի ունեցավ մինչև Արցախի հայաթափումը վերջնական, ինչպես իրենք եկան եւ քանդեցին եւ հարվածեցին այդ հավաքին, որը տեղի ունեցավ ազգային ժողովի դիմաց 2022 թվականի սեպտեմբերի 15-ին։ Այնպես որ այդ ամեն ինչի մասին դեռ մենք ունենք
խոսքեր, եւ այսօր ես չեմ ուզում ընդդիմությանը լուրջ քննադատության ենթարկելու, որպեսզի Հասկանալի է։ Նիկոլի Ջրաղացին ջուրջը լսնեմ։ Հա, բայց պետք է հասկանանք, թե օրինակ հիմա ինչ ճանապարհով պետք է գնալ, քանի որ այն լինել թե չլինել, հա, այդ հարցի տարբերակով Շեքսպիրյան հարցադրման տարբերակով գնալ թե չգնալ, վերցնել մանդատը թե չվերցնել, վերցնելու դեպքում ինչ կկատարվի, չվերցնելու դեպքում ինչ կկատարվի։ Այս բոլորը պետք է հստակ հաշվարկանել։ Օրինակ հնչում է հետևյալը, ասվում է՝ գնացեք, վերցրեք եւ վայր դրեք։ Դրանով ստեղծեք ճգնաժամ խորհրդարանում։ Դա Իսկ պետք ճգնաժամ է չի իմանալ ձեր առաջացնի, կներեք, կարծիքները։ Հա, արեք մենք բոլոր քայլերը ճիշտ հաշվարկենք եւ չընկնենք զգացմունքների դաշտը։ Եթե գնա խորհրդարան որևիցե կուսակցություն եւ այնտեղ մանդատները վերցնի եւ վայր դնի, չի բացառվում, որ Նիկոլը կամ Նիկոլը չէ, Միացյալ Նահանգների դեսպանատունը կամ ԵՄ-ի դեսպանատունը, կամ Ֆրանսիայի դեսպանատունը, կամ չգիտեմ, Մոսադի ինչ որ մի գործակալ, կամ Թուրքիայի հատուկ ծառայությունների մի գործակալ, մի ճամպրուկ փող չտանի դնի մարդու դիմաց, անդիմադիր ճակերտավոր падգամավորի, եւ ասի, որ այս փողը վերցրու եւ դու քո մանդատը վայր մի դնի։ Ինչ է լինելու։ Այսինքն ընդդիմությունը պետք է հստակեցնի, եթե իրոք ինքը ունի հետագա ծրագրերի ինչ որ մի պլան, այդ ամեն ինչը պետք է իրենք շատ հստակ հաշվարկեն։ Սա այն հնարավորությունն է, որը ոչ թե Հայաստանի Հանրապետության ապագա լինել կամ չլինելու հարցն է, այլ նույն ընդդիմության լինել կամ չլինելու հարցն է։ առանց Հայաստանի Խնդիրը սրանում Հանրապետության է։ ինչ են անում Ինչ։ ընդդիմադիրները։ Առանց Հայաստանի Հանրապետության նախ պետք է հանրապետությունը լինի, Հայաստանի որովհետեւ իրենց Հանրապետությունը ինքը գոյությունը կլինի։ արդարացված լինի։ Չկասկածեք, Հայաստանի Հանրապետությունը ինքը կլինի։ Հայաստանի Հանրապետությունը կարող է մի քիչ նվաղած լինի, հիվանդ լինի, կամ չգիտեմ, իր մի ձեռքը կտրած լինի, այնպես ինչպես որ Արցախը կտրեցին մեր եւ տարան։ Բայց Արցախը իր տեղում է։ Արցախը իր Այնպես ինչպես տեղում է որ առանց հայերի, այնպես ինչպես կներեք, որ պարոն կներեք, Պետրոսյան, այնպես ինչպես որ Արևմտյան Հայաստանն է իր տեղում։ բայց առանց հայերի, Կներեք, հողը բայց մենք նրանն է խոսում եւ ենք, ապրում կներեք, են։ Արցախում հիմա ադրբեջանցիներ չեն ապրում։ Ժամանակը կգա Որը։ կլցնեն, Ահա, մենք էլ կլցնեն ժամանակին պիտի կգնահատեսին։ ուժեղանանք եւ մեր իրավունքները եւ մեր բոլոր բաները կարողանանք հետը ստանալ։ Եթե մենք սկսենք այսօր, եթե մենք այսօր սկսենք նռնվալ, սկսենք լաց լինել, որ կորցրեցինք, չէ, ախպեր ջան, Արցախը տեղումն է։ Ուժղացի գնա վերցրու։ Կարիք չունենք մենք հեծանիվ հորինելու։ Այսօր ամբողջ աշխարհը տարբեր տիպի հեծանիվներ է հորինում։ Ռուս-ուկրաինական պատերազմը ուսումնասիրեք։ Իրան-Ամերիկա, Իսրայել պատերազմը ուսումնասիրեք։ Հեզբոլլան, որ ընդամենը մի կուսակցություն է, ամբողջ իսրայելական բանակին չոքացրել է։ Լավ, մենք պետություն ենք, չէ՞։ Մենք էլ ենք կարող այս իրավիճակից դուրս գանք։ Ոստի փոխարեն մենք այդ ամեն ինչի մասին մտածենք, մենք պիտի ընդդիմությանը պարտադրենք որպես ժողովուրդ, որ խելացի որոշում կայացնի։ Ձեր Մանդատը ցած են կարծիքով դնում կամ ցած չեն դնում, դա իրենց խնդիրն է։ Գնում են խորհրդարան, խնդիր չի, թողեցան, բայց ինչ ծրագրով են գնում։ Չեն գնում խորհրդարան, նորից ինչ ծրագրով չեն գնում։ Հայտարարություն անելը բավական է։ հիմա ինչ Ընդդիմությունը ծրագրով այսօր պիտի պետք է ցույց գնա։ տա, այո, այսօր ընդդիմությունը պարտավոր է ցույց տա, որ ինքը զանգ կախող է, ոչ թե Կար ճառ ասում, ասող։ կարել։ Եթե դա չկարողանա ապացուցի, ուրիշ բան հիմա չասեմ։ Բայց քիչ քանակով, քիչ մանդատներով կարող է զանգ կախել։ Գիտեք, ցանկության դեպքում շատ բաներ կարելի է անել։ Եթե դուք ունեք ցանկություն եւ ունեք համառություն եւ այդ համառությունը դուք անընդհատ ցուցադրում եք, դուք քիչ մանդատ ունենալով կարող եք շատ հարցեր լուծել խորհրդարանի մեջ եւ շատ հարցեր հետաձգել դրանց քննարկումները եւ դրանց խնդիրները ստեղծել անընդհատ։ Եթե կա նպատակ, եթե տեսեք, նորից եմ կրկնում, Հայաստանը աշխարհի միակ պետությունը չի, որը 100%
որտեղ որ իշխանությունը դավաճանում է իր պետությանը։ Ֆրանսիան երկրորդ աշխարհամարտի ժամանակ, եթե իր էլիտայի դավաճանությունը չլիներ, կհանձնվեր Գերմանիային այդքան արագ։ Ոչ։ Տեղի ունեցավ պետական դավաճանություն։ Եվ հետո խեղճ հայերը գնացին կռվեցին, մեռան անուն Ֆրանսիայի ազատության, եւ հետո էլ Ֆրանսիան սկսեց մեզ տշել ֆուտբոլի գնդակի պես։ Այնպես ինչպես որ առաջի աշխարհամարտից հետո Կիլիկիա կոտորեցին հայերին ֆրանսիական զենքով։ Նույնն էլ հիմա են անում։ Եվրոպան երբ է մեզ օգնել։ Երբեք, երբեք չի օգնել։ Բերլինի կոնգրեսից սկսեք, ինչեւ որ այսօր։ Շատ Մենք լավ, պարոն որպես Պետրոսյան։ ժողովուրդ պիտի հասկանանք, որ մենք որտեղ ենք գտնվում, ինչ արժեք ենք ներկայացնում եւ ինչ ունենք։ Պարոն Պետրոսյան, արտաքին գործոնի հետ կապված ես կխնդրեմ հետևյալ հարցն եմ ուզում տալ, որովհետև այս ինֆորմացիան արդեն 2-3 ամիս, եթե ոչ ավել, շրջանառվեց, ես ինքս էլ տարբեր հարցազրույցներով այդ մասին բարձրաձայնում եի։ Հիմա կա մտահոգություն, որ դա իսկապես իրականություն կարող է լինել։ Խնդիրը հետևյալում է, որ ընտրությունների նախաշեմին կա հետևյալ եղել է Թուրքիայից Վրաստանի միջոցով Հայաստան են ներմուծվել 190,000 կեղծ հայկական անձնագրեր եւ ID քարտեր 25,000 թվով։ Մեկ տարի առաջ եւս նման ինֆորմացիա շրջանառվեց եւ կար այսպիսի նաեւ մյուս լուրը տարածվեց, որ Վրաստանը թույլ չի տվել, որ սահմանից Հայաստան տեղափոխվեն այդ անձնագրերը։ Բայց հետո հիմա այս վերջի շրջանում հետևյալ տեղեկատվությունը կար, որ եղել է հակառակը, Վրաստանը թույլ է տվել։ Շատ հետաքրքիր մի հատ պահ է, ուզում եմ այսպես հասկանալ, հա, թե սա ինչքանով է ճիշտ, թե սխալ, կարծում եմ նաև պատկան մարմինները պետք է սրա մասին բարձրաձայնեն, թեպետ իրենց կողմից մի առիթով եղել է այսպես հերքման, այսպես թեթև արձագանք։ Բայց շատ հետաքրքիր է զուտ քաղաքական տեսանկյունից, տեսեք, Վրաստանը այն պետությունն էր, այն երկիրներ, որը դեռ այստեղ արդյունքները ոչինչ ամփոփված չէր, 1-2 ընտրատարածքի պատկեր էր միայն հայտնի եւ շատ արագ Վրաստանի նախագահը շնորհավորեց Նիկոլ Փաշինյանին։ Ես ուզում եմ հետեւյալ փաստը հիշեցնել եւ կապել իրար եւ լսել ձեր վերլուծությունը։ Կա տեղեկատվություն, որ Նիկոլ Փաշինյանը Վրաստանին խոստացել է Լոռվա հատվածից տարածքներ զիջել Վրաստանին։ Կա հետևյալ նաև տեղեկատվությունը, որ այդ անձնագրերի Հայաստան ներմուծման փուլում եւս եղել է նման խոսակցություն եւ Վրաստանը այսպես գինը շատ թանկ հողի դիմաց, հա, անձնագրեր հողի դիմաց, այսպես այս պայմանավորվածությունն է եղել եւ փաստորեն եթե մենք վերլուծում ենք այն հայտնի մի խոսք կա, ասում են puzzle-ը պատկերը ամբողջանում է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը իր վերընտրության համար խոստացել է Վրաստանին հանձնել տարածքներ, որի դիմաց ստացել է թուրքական կողմի աջակցությունը մի քանի հազարի հասնող կեղծ անձնագրերի տարբերակով եւ հիմա այդ անձնագրերով էլի հետո 18,000 ինչ որ գաղտնի ստորագրման ցուցակ է մեջտեղում բերվել այդ բոլոր թվերով փաստորեն նրան հաջողվել է ամբողջությամբ կեղծել իհարկե այլ տարբերակով եւս ես կխնդրեմ Վրաստան Հայաստան հա այս դուք տեսնում եք նման հնարավորություն Վրաստանը գնացել է նման գործարքի հանուն նրա որ Նիկոլ Փաշինյանի ձեռքով նվեր ստանա տարածքներ ես կխնդրեմ ձեր կարծիքը հա ինչ տեղեկատվություն Նախ եւ առաջ Հայաստանի եւ Վրաստանի սահմանը մինչեւ այսօր դեռ սահմանազատված չի եւ այնտեղ կան լիքը խնդիրներ։ Այնտեղ կա անտառային ծածկի հարց, որ այդ անտառը երբ որ հետո առաջարվում, Հայաստանի սահմանը ընդլայնվում կամ նվազում է։ Եվ այդ խնդիրը մենք ունենք դեռևս Հայաստանի անկախությունից ի վեր։ Բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա։ Վրաստանը ընդհանրապես շահագրգռված չի, որ կներեք մի վարքյան, շահագրգռված չի, որ Հայաստանը ուժեղանա։ Եվ դրա հիմնական պատճառն այն է, որ Կենտրոնական Ասիայից եկած բոլոր ենթակառուցվածքները այսօր անցնում են Վրաստանի տարածքով։ Եվ Հայաստանը դուրս է մնացել այդ բոլոր ենթակառուցվածքներից։ Այսօր Վրաստանին ձեռնտու է Նիկոլ Փաշինյանը, որպեսզի ինքը կարողանա այդ ենթակառուցվածքները պահի իր տարածքում։
Եվ այդտեղից ես ձենը անջատեմ, եւ այդտեղից առաջանում է նաեւ այս իրավիճակը, որ իրենք շատ արագ շնորհավորում են Նիկոլ Փաշինյանին, որպեսի կարողանան իրենց դիրքը պահեն։ Իրենց թույլ Հայաստան է ձեր տալիս, ոչ թե ուժեղ Հայաստան։ Եվ իրենք այդ ամեն ինչին միշտ օժանդակել են։ Օժանդակեցին 2020 թվականի պատերազմի ժամանակ էլ։ Երբ որ թույլ չտվեցին Վրաստանի տարածքով, Վրաստանի օդային տարածքով Ռուսաստանից Հայաստանին զենք ու զինամթեր կար։ Չեմ հավատում, որ որևիցե մեկը դա մոռացել է։ Այդ իսկ պատճառով Վրաստանը շահագրգռված է դրանով եւ կարող է Նիկոլը նմանատիպ խոստում տված չլինի, բայց Նիկոլի իշխանության գլխին մնալը հնարավորություն է տալի Վրաստանին ավելի կարևոր բան փորձի, քան այդ տարածքները։ Իրենք էլ են ամեն կերպ օգնում, որպեսզի Հայաստանի տարածքից մարդիկ գաղթեն եւ հեռանան։ Եվ այստեղից գալիս է մեկ այլ մոտեցում։ Այդ անձնագրերը, որի մասին մենք խոսում ենք, եւ մնացած ամեն ինչը, Վրաստանը ինքը ինչքան դերակատարում ունի այդ ամեն ինչում։ Եվ այս ամբողջ թնջուկը չի բացահայտվելու մինչև որ այն պահը, որ այս իշխանության գլխին է։ Եթե այս մարդիկ հեռանան, այդ ժամանակ շատ հարցեր կպարզվի։ Չհեռանան, նույնը կմնա։ Եվ դեռ ավելի է վատանալու։ Խոսքը սրա մասին է։ Եթե չէ վրացիք ինչ են ուզում անեն, ինչ չեն ուզում անեն, դա իրենց խնդիրն է։ Մենք չի պիտի մեղադրենք այլոց, որ իրենց պետական ազգային շահերի համար փորձում են մեզ ոչնչացնել։ Մենք պիտի մեղադրենք մեզ, որ չենք փորձում ուժեղանալ եւ դիմագրավել այդ ամեն ինչին։ Մենք պետք է սկսենք վերափոխել մեր մտածելակերպը եւ վերաձևակերպել մեր ամեն ինչը։ Եթե ուզում ենք որպես պետություն դեռևս մի 500 տարի այս տարածաշրջանում ապրենք ավելի հզոր։ Շատ լավ, պարոն Պետրոսյան, հետեւյալ հարցին էլ անդրադառնամ, դուք ձեր խոսքում ասացիք, ասենք կարող են մեծ գումարներ դնել որևէ падգամավորի դիմաց եւ ասել, հա, ընդդիմադիր падգամավորի տանել իրենց դաշտ։ Այս երևույթի ականատեսներ են եղել անցած տարիների ընթացքում, հա, երբեմն նաեւ պոկվում էին, չէ, այս կամ այն խմբակցությունից, անկախ падգամավոր էին դառնում, ծառայելով կոնկրետ քաղաքական այս կամ այն ուժին, իշխանությանը հիմնականում։ Նաեւ մենք տեսանք, ցավով պիտի արձանագրեմ, որ Հայաստան խմբակցությունից էլ չէ մարդիկ պոկվեցին։ Մի պահ եկավ, որ այնտեղ մի падգամավոր կար, որը զոհվածի հայր էր, ամբողջությամբ դարձավ Նիկոլ Փաշինյանի քարոզիչը, այն դեպքում, երբ որ ասում էր որդուս արյունը քո ձեռքերում է, այսինքն մենք այդպիսի սարսափելի բաներ ենք տեսել։ Եվ ես այդ վախերով պայմանավորված բնականաբար ընդդիմությունը պետք է այդ հաշվարկը եւս անի, վստահ է արդյոք իր ցուցակում արդյոք չեն հայտնվի եւս նման մարդիկ, ովքեր ի սկզբանե այլ բան են խոսել, հետո հանկարծ մեկ էլ վերափոխվում են։ Բայց դրա հետ միաժամանակ տեսեք հետեւյալ ինֆորմացիաներ են տարածում, թե գնանք ազգային ժողով, կարողանանք ՔՊ-ից մարդ պոկել։ Ես ընդհանրապես ուզում եմ հասկանալ, սա որքանով է լուրջ, որքանով է սա լուրջ եւ որքանով է դա հնարավոր։ Մենք տեսնում ենք, չէ, դա անհնար է։ Փաշինյանը կոմպրոմատներ ունի իր նաև բոլոր անդամների վրա։ Որևէ մեկը հանկարծ փորձի նման քայլի դիմել, նա միանգամից իր դիմաց դնում է կոմպրոմատները եւ մարդուն պարտադրում հետ քայլ անել։ Այսինքն որքանով է լուրջ դրա վրա հույս դրած գնալ խորհրդարան, հա։ Ես դա եմ Գիտեք, ուզում երբ որ մարդիկ քաղաքականապես չեն մտածում, իրենք քաղաքական մտածելակերպ չունեն, քաղաքական այն նուրբերանգներին ծանոթ չեն, իրենք խոսում են։ Հիմա եթե մարդը խոսում է, բախտը բերել է ինչ որ տեղից ինչ որ մի գումար է ստանում ամեն ամիս եւ իր անունը դնում է падգամավոր, ունի այսպես ասած սպասարկող մեքենա, ունի չգիտեմ ինչեր եւ այդ մարդը դրանով ուրախանում է, հպարտանում է եւ այդ մարդու մտածելակերպը ընդհանրապես այսքան է։ Ինչ եք ուզում ես գնահատական տամ։
Աստված արդեն այդ մարդուն գնահատական տալիս է։ Եթե մարդը իր երեխան զոհվում է, եւ ինքը բարձրաձայն ամենտեղ հայտարարում է, որ Նիկոլը դավաճանը, Նիկոլը այսը, Նիկոլը այնը, եւ հետո գնում են Նիկոլի մոտ պատգամավոր է աշխատում եւ իր միայն որովայնն է մեծացնում սայի կյանքի հաշվին, ես կարծում եմ արդեն Աստված դրան պատժել է, քան որ երբ որ Աստված ուզում է որևիցե մեկին պատժի, սկզբից իր խելքն է առնում։ Այնպես որ բացարձակ ցանկություն չունեմ նմանատիպ մարդկանց մասին որևիցե գնահատական տալ կամ ինչ-որ մի բան անել։ Ընդդիմությունը ինքը պետք է իր խելքը հավաքեր եւ Հայաստանում ընտրել այն մարդկանց, ովքեր որ ունեն իրենց պատմությունը։ Այսօր Հայաստանի քաղաքական դաշտում լցնում են մի շարք մարդկանցով, որոնք ունեն ինչ-որ մի կոչումներ, բայց իրականության մեջ դատարկ են։ Հիմա եթե իրենք դատարկաբանության հետևից են գնում, դա նշանակում է, որ իրենք էլ են դատարկ։ Նմանը զնմանը փնտրե։ Հիմա դուք ուզում եք ես կամ իրենց ինչ-որ մի գնահատական տամ։ Չէ, Կարծում եմ ես մենք ուզում եմ, ավելի որ կարևոր մենք խոսակցություն ունենք, ես քան թե ուզում նրանց եմ մասին խոսելը։ Ուզում եմ, պարոն Պետրոսյան, մենք հասկանանք, որքանով է այսօր ճիշտ եւ արդյոք ճիշտ է որոշում քայլերը իր ընդդիմությունը։ Իրեպ ասեմ, որ առավոտվանից մի քանի անգամ ուժեղ Հայաստանից մենք լսեցինք կոնկրետ եւ Նարեկ Կարապետյանը խոսեց եւ հետո ուժեղ Հայաստանի 1-2 անդամներ հայտարարում են, որ ժողովուրդ մենք ձեր քվեն անպայման հաշվի ենք առնելու, ձեզ հետ ենք, մեր որոշումները առանց ժողովրդի չենք կայացնի, պարզապես այս պահին վերահաշվարկի պահ է, ուզում ենք հասկանալ, թե դրա արդյունքում ինչ է լինելու, պատկերը ինչպիսին է լինելու, իդեպ այս պահին ես հետևում եմ լրատվությանը եւ տեսնում եմ, որ շատ տեղերում կենտրոնական ընտրական հանձնաժողովին հա ներկայացված վերահաշվարկի արդյունքում, օրինակ ուժեղ Հայաստանի միտեղ 10 ձայն է գրանցվել, այն դեպքում, երբ որ 136 ձայն է ունեցել ուժեղ Հայաստան, այսինքն մենք բավական լուրջ, կարող է պատկերը բավական լուրջ փոխվել, հա, Պատկերը այդքան լուրջ չի վերահաշվարկի։ փոխվի, կներեք, Այո, կներեք, խնդրեմ։ արեք իրապաշտ լինենք, վերջվերջո եւ դուք եք ժամանակ հիմա ծախսում եւ ես եմ ժամանակ ծախսում։ Ես կարծում եմ, որ ընդդիմությունը, հավաքական ընդդիմությունը եւ Բարգավաճ Հայաստանը եւ Ուժեղ Հայաստանը եւ Հայաստան Դաշինքը բոլորը իրենց բոլոր կողմնակիցների հիմա պետք է կանչեն, որտեղ է տեղի ունենում այդ վերահաշվարկը։ Ասեք արեք ես ինչ տեղը ժողովուրդ ջան վերահաշվարկ է կատարվում, արեք տեր կայնեք ձեր ձայնին։ Սա արդեն լինում է ուժի ցուցադրություն։ Այսինքն փողոց ենք տեղափոխում վերահաշվարկի process-ը, ես ճիշտ հասկացա։ Միանշանակ այո։ Դու եթե հիմա ընդդիմությունը ուժ իրենից չցուցադրի, ընդդիմությունը պարտվելու է։ Ուժ ցուցադրելը մի փոքր ավելի կբացեք, ինչ է դա նշանակում։ Շատ պարզ ասացի, ժողովրդին կանչում եք որտեղ որ վերահաշվարկ է լինում, գան այդտեղ կանգնեն։ Կարիք չկա ոչ մի գործողություն անել։ Գան կայնեն, ասեն մենք մեր ձայնին տեր ենք կանգնել։ Երբ որ դուք ասում եք մենք տեր ենք կանգնում, ինչով եք տեր կանգնելու։ Ինչով եք տեր կանգնելու։ Դուք ընտեղ եք, ոչ, ուղարկել եք ձեր ներկայացուցիչներին, ձեր ներկայացուցիչները ինչ են անելու։ Իրենց վրա ճնշում բանեցեցին տվյալ պահին։ Երկու հատ ԱԱՑ-ից կամ չգիտեմ ոստիկանությունից մարդ բերեցին, կայնացեցին դրան առաջ։ Այդ մարդ արդեն վախեցած է ներս մտնելու։ Պարոն Ինչու Պետրոսյան, կոչ չեք անում ժողովրդին, արեք այսինչ տեղը կայնեք, մենք ձեզ ենք սպասում։ հիմա ես ուզում եմ հասկանալ, դա հնարավոր է տեխնիկապես։ Ես իսկապես ուզում եմ հասկանալ, Կներեք, ինչպես եթե կարելի է մարդիկ փողոցում մտել են, վերահաշվարկ իրականացնել, դա ես չեմ հնարավոր է։ ասում փողոցում վերահաշվարկ Հա, իրականացնեն։ Տեղի է ունենում կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքում, օրինակի համար, կամ ազգային ժողովի շենքում, կամ չգիտեմ որտեղ է այդ դե ՏՀ-ում վերահաշվարկը է տեղի տեղի ունենում։ ունենում, հա։ Լավ, Դա կենտրոնական տեղամասում է։ ընտրական հանձնաժողովում ժողովրդին կանչեք, ասեք, այստեղ մենք մի 30,000 մարդ կարիք ունենք, որ գա այստեղ եւ տեր կանգնի իր քվեին։ Թող շենքի դրս կանգնեն։ Ո՞վ է Հասկացա։ ասում մտնեն շենքին մեջ եւ հաշվարկը բերեն փողոց։ Հաշվարկը երբ որ բերեք փողոց, հաշվարկ տեղի չի ունենա։ Բայց երբ որ ժողովուրդը ԿՀՎ-ի, ասացի ԿՀՎ-ի, կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքի դրսում կանգնած լինի,
Եվ ԱԱԾ-ն կվախենա որևիցե մի բան անի, եւ ոստիկանությունը, եւ Նիկոլը, եւ այն մարդիկ, ովքեր որ ներսն են, եւ այն մարդը, որ ընդդիմության ներկայացուցիչն է, կզգա իր մեջքում ուժ կա։ Եվ պինդ կլինի։ Հասկանալի է։ Հա, Ընտրությունները ժողովրդին անտեր թողել եք դուրս եւ ասում եք մենք կանենք։ Ինչ կանեք։ Ոչինչ էլ չեք անի այս վիճակով։ Պարոն Պետրոսյան, մի հարց եւս, քանի որ Նիկոլ Փաշինյանը հակված է բախումներ ստեղծելու, հնարավոր է, որ ինքը պրովոկացիաների գնա։ Օրինակ, մինչ ընտրությունները իմ հյուրերից մեկը այսպեսի մի միտք ասեց, որ պատրաստ կարող է լինել, ասենք, մեկին վնասել անգամ իր յուրայինների, դա կլինի ՔՊ-ական, դա կլինի ոստիկան, ուղղակի պրովոկացիայի գնալ եւ բախումներ սկսել։ Այդ ձեր առաջարկը փողոցում հավաքել, վերահաշվարկին տեր լինելու համար գաղափարը հրաշալի է, բայց հնարավոր է պրովոկացիայի գնա Փաշինյանը եւ հասնի իր ուզածին։ Ա, Տեսեք, ցանկացած մարդ, մանավանդ, երբ որ ինքը գիտի իր գոյությունը, կախված է այդ հաշվարկից։ ամեն ինչի կգնա։ Ամբողջ Նիկոլը եւ իր ամբողջ թիմը իրենց կյանքը, իրենց գոյությունը, իրենց ապագան, ամեն ինչը, իրենց ընտանիքների գոյությունը կախված է այդ վերահաշվարկից։ Իրենք ամեն ինչ կանեն։ Հիմա եթե որպես քաղաքական կուսակցություն պատրաստ չեք չեզոքացնել այդ պրովոկացիաները, կներեք, էլ ինչ քաղաքական կուսակցություն ձեզանից։ Ինչի մասնակցում ընտրություններին։ Պարզ է, ձեր կարծիքը պարզ է եւ ամփոփենք եւ այսպես դուք առաջարկում եք վերահաշվարկին տեր կանգնել Ես առաջարկում եմ, որ ժողովրդի ընդդիմությունը խելք հավաքի եւ հստակ ծրագիր ներկայացնի, թե ինչ է ուզում անել։ Քանի որ ժողովրդին թողնեք, ժողովուրդը բոլորը խոսելու են։ Իսկ ժողովուրդը իր քվեն տվել է ընդդիմությանը։ Հայտարարել, որ միայն մենք տեր կկանգնենք, մենք կգանք փողոց, դրանք շատ քիչ են։ Առաջին փուլում, որը որ հիմա է եւ գնում է վերահաշվարկը, եթե դուք չեք տեր կանգնում այդ վերահաշվարկին, հետագայում ինչ եք անելու։ Նիկոլը ձեզ է առնելու։ Ալիևին կասի $1 միլիարդ տուր, ուզում եմ ընդդիմությանը առնեմ։ Ալիևն էլ սիրով կնվիրի։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան, եթե կա ասելիք Չէ, ասելիք չկա։ կապակցությամբ Սպասում ենք, տեսնենք ընդդիմությունը ինչ է անելու։ Այո, սպասենք, սպասման իսկապես պահեր են, կարծում եմ որոշ ժամանակ հետո մենք հստակ պատասխան նաև կստանանք, որովհետև պատրաստվում են որոշ կուսակցություններ, այդ թվում նաև Ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը, հայտարարություններով ԲՀԿ-ն եւս հայտարարություններով հանդես գալ։ Շնորհակալ եմ հետաքրքիր վերլուծության համար, պարոն Պետրոսյան, վերհիշեցնեմ իմ հեռուստադիտողներին, որ տեսակապով ես զրուցում էի թուրքագետ Վազգեն Պետրոսյանի հետ։ Լավ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։